Ողջույն բոլորին, ես Սարբ Հիմանուսյանն եմ, մասնագիտությամբ սոցիոլոգ եւ հետազոտող, ներկայացնում եմ սոցիոսկոպ հետազոտական կազմակերպությունը։ Այս տեսահոլովակի շրջանակներում կամփոփեմ ուրեմն Հայաստանում հեղափոխությունից հետո կին իրավապաշտպանների եւ ակտիվիստների, ինչպես նաեւ ԼԳԲՏ հարցերով զբաղվող մարդկանց եւ ակտիվիստների հանդեպ ուրեմն խտրականությունների, բռնությունների, ատելության խոսքի, թիրախավորումների ուրեմն հռետորաբանությունը, որ տարածում են տարբեր հակակենդրային խմբեր եւ անհատներ Հայաստանում։ Աշխարհի ամենատարբեր ծայրերում, սկսած 2013 թվականից, առավել ուրեմն համակարգային եւ հետեւողական են դարձել կանանց հավասարությունը, կանանց բռնությունը բացառող ուրեմն պայքարները խտրականացնելու դեպքերը, եւ սրանք ունեն ուրեմն գլոբալ միտումներ, եւ սրանք ունեն իրենց տեղական առանձնահատկությունները, որոնք հիմնականում կապված են ուրեմն հեղափոխության 2018 թվականի ժողովրդական հեղափոխության ձեռքբերումների հետ, իսկ աշխարհում դրանք ուրեմն առավելապես կապված են լիբերալ ժողովրդավարության ուրեմն ճգնաժամի հետ, ընդհանուր առմամբ իրավապաշտպանության որոշակի ճգնաժամային հարցերի հետ, եւ այս ուրեմն ճգնաժամի ֆոնին նաեւ այս խմբերի աչական, ծայրահեղ աչական եւ նաեւ որոշակի ֆաշիստական միտումներ ունեցող գաղափարապանությունների աճի տենդենցի հետ են կապված։ Հեղափոխությունից հետո մենք ունեցանք մի դրություն, երբ այս տարբեր խմբավորումները, որոնք տիրապետում են մեծ ռեսուրսների, ֆինանսական մեդիա ռեսուրսների, իրենց դիրքավորելով իբրև ընդդիմադիր ուժեր, փորձ են անում պարբերաբար անընդհատ տարբեր մանիպուլյացիոն թեզեր եւ գեղձիկներ շրջանառելու միջոցով ուրեմն հանրային որոշակի բևեռվածություն ձևակերպել, ստեղծել սեռականության, գենդերի, ԼԳԲՏ հարցերի առնչությամբ, քանի որ գիտենք, որ ընդհանուր առմամբ սրանք զգայուն հարցեր են ոչ միայն հայաստանյան հասարակությունում, այլև տարբեր հասարակություններում, որոնք ունեն ավելի մշակութային զգայունություններ եւ ուրեմն որոշակի նաեւ կրոնական սենտիմենտներ, ուրեմն ահա այս խմբերը շատ լավ շահարկում են այս շերտերը եւ սնում են ուրեմն մարդկանց վախերը։ Այս խմբերը ձևակերպում են մի դիսկուրս, թե իբրև մենք ունենք մեկ կուռ, մեկ միասնական ավանդույթ, մի ընտանեվարական, այդպես օջախային ընտանեվարական մշակույթ, որտեղ ուրեմն դոմինանտ է տղամարդը եւ կանայք եւ երեխաները ուրեմն ստորակա են այս տղամարդկային ընդհանուր հեգեմոնիային, եւ այս տարբեր ուրեմն մարդու իրավունքների եւ ժողովրդավարությունների եւ իրավապաշտպան պայքարներ ուրեմն հակասում են եւ միտված են խարխրելու այս ավանդույթը։ Մյուս առանցքային ուրեմն հարցը, որը հաճախ դառնում է մանիպուլյացիայի առարկա, դա այն է, թե իբրև այս պայքարները միտված են ուրեմն որոշակի փոքրամասնությունների, խոցելի խմբերի իրավունքների դոմինանտությունը հաստատելը ուրեմն հանրային լայ շերտերի կամ ինչպես իրենք են ձևակերպում մեծամասնությունների իրավունքների նկատմամբ։ Ուրեմն նրանք ստեղծում են այս կեղծ ուրեմն հակադրությունը մեծամասնության եւ փոքրամասնության միջև, ձևակերպելու իբրև թե եթե որոշակի խոցելի խմբեր լինեն առավել պաշտպանված, լինեն առավել զերծ բռնություններից, ապա դա կհակասի հանրային լայն շերտերի իրավունքներին, այնինչ իրականում մենք ունենք լրիվ ուրեմն դրա հակառակ իրավիճակը, մենք կարող ենք պնդել եւ կարող ենք եզրակացնել, որ եթե մենք ապրում ենք մի հասարակությունում, որտեղ բոլոր խմբերը պաշտպանված են, այդտեղ չկա որևէ ուրեմն հակասություն մեծամասնության կամ փոքրամասնության միջև։ Եվ մյուս ուրեմն առանցքային հարցը, որի
որը հաճախ դառնում է ուրեմն այդպես կեղծիքի առարկա, այն է, որ Հայաստանը մի ներփակ, մի փակ պետություն է, հասարակություն է, որը չունի կապեր, առնչություններ տարբեր երկրների հասարակությունների հետ, եւ այդ առնչությունները մշակութային կամ արժեքային, ուրեմն այս հոսքերը, որոնք բնականոն են, որոնք նորմալ են հանրային, ուրեմն առողջ հարաբերություններ ձևակերպելու համար, իբրև թե այս փակությունը պահպանելն է, որ մեզ ուրեմն կպաշտպանի, որ կնպաստի մեր անվտանգության։ Ուրեմն այս խմբերը նաև առաջ են տանում այդ թեզը, թե իբրև թե այն մարդիկ, ովքեր միտված են մարդու իրավունքների, որոնց գործունեությունը միտված է մարդու իրավունքների պաշտպանությանը, հատկապես առավել խոցելի խմբերի պաշտպանությանը, դրանք ուրեմն բնորոշ չեն ընդհանրապես մեր մշակույթին, եւ ուրեմն իրենք ինչ են անում, այդպես մեր մշակույթը, որ իրականում բազմաշերտ է, մենք գիտենք, որ դարերի ընթացքում մենք ունեցել ենք շատ տարբեր պայքարների փորձեր, մենք ունեցել ենք կանայք, որոնք ներգրավված են եղել եւ ակտիվորեն պայքարել են կանանց իրավունքների ուրեմն առաջ մղման համար, մենք ուրեմն ունեցել ենք տարբեր իրավակարգավորումներ, սկսած ուրեմն միջնադարում, վաղանցալում, որ կարգավորվել են օրինակ նույնասեռականության հարցերը եւ այլն, այսինքն այս իմաստով, ինչպես եւ շատ այլ բազմաթիվ մշակույթներ, մենք ունենք մեր տարաշերտությունները եւ բազմազանությունները, ուրեմն այս խմբերը ձևակերպում են, թե դրանք այդ տարաշերտությունները գոյություն չունեն եւ կա այս մեկ ուրեմն հեգեմոնիկ, հետերոնորմատիվ մշակույթը, այս ավանդական մշակույթը, որ մենք այսօր ապրում ենք, եւ ուրեմն բոլոր այն գործունեությունները, որոնք ծավալում են քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, հատկապես կին իրավապաշտպանները եւ ԼԳԲՏ իրավապաշտպանները, ուրեմն միտված են խարխելելու այս մեր ավանդականությունը։ Այս խմբերը ուրեմն ձևակերպեցին այդպես տարբեր կոնսպիրացիոն, դավադրական տեսություններ, իբրև թե ուրեմն կանանց հարցերով կամ նույնասեռականության հարցերով զբաղվող անհատները եւ կազմակերպությունները որոշակի ուրեմն դրսի ուժեր են, ուրեմն իրենք ստեղծեցին, ձևավորեցին այդ արտաքին թշնամու կերպարը, հետո փնտրեցին եւ տեղում գտան ուրեմն ներքին թշնամիներ, իդեմս կառավարության, եթե կարող ենք այդպես ասել, առաջադիմական թևի ներկայացուցիչների եւ ուրեմն քաղաքացիական հասարակության, եւ այդ կառուցեցին կոնսպիրացիաներ, որտեղ այդ արտաքին թշնամին եւ ներքին թշնամին այդպես փոխկապակցված երկիրը տանում են դեպի կործանման։ Այնինչ իրականում ժողովրդավարության եւ մարդու իրավունքների արգելակումներն են, որ բերում են հանրային շահերի ստորադասմանը եւ ուրեմն այս նեղ քաղաքական շահերի առաջմղմանը, եւ ուրեմն շատ կարեւոր է, որ մենք կարողանանք մեր ուրեմն հայացքը, մեր զգայուն հայացքը պահենք այս հարցերի նկատմամբ, փորձենք ոչ միայն ուրեմն լսել տարբեր ուրեմն այս մանիպուլյացիոն, դավադրական, հոմոֆոբ ուրեմն դրամատրություններ տարածող խմբերին, այլև ինքներս փորձենք այդ հարցերի նկատմամբ մեր գիտելիքը ուրեմն ձևակերպել։ Բայց իհարկե այս ամեն ինչը կարող է ոչ այնքան արդյունավետ լինել, եթե մենք չունենք բարեփոխված դատական համակարգ, եթե մենք չունենք մի իրավապահ համակարգ, որը զգայուն է գենդերային համասարության նկատմամբ, որը զգայուն է ընդհանուր առմամբ մարդու իրավունքների պաշտպանության հարցերին։ Կարևոր է, որ քաղաքական գործիչները, այն հանրային գործիչները, որոնք ունեն հասարակական հեղինակություն եւ լեգիտիմություն, իրենք դառնան ավանգարդը, շարժիչ ուժը, ժողովրդական արժեքները, ժողովրդավարական եւ մարդու իրավունքների արժեքները ուրեմն պաշտպանելու տեսանկյունից, եւ ոչ թե
հաճախ կրկնեն եւ վերարտադրեն, ուրեմն այս սկիզը առասպելական, դիվականացնող, կանանց ստորադասող, կին իրավապաշտպաններին թիրախավորող, ԼԳԲՏ հարցերով զբաղվող անհատներին եւ ընդհանուր առմամբ ԼԳԲՏ մարդկանց թիրախավորող խմբերի հռետորաբանությունների վերարտադրողները դառնան։ Շնորհակալություն հոլովակը դիտելու համար, մանրամասները ստորև։